տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը լավագույնը կարողանում ենք ներկայացնել։ Հիմա տեսեք, ուզում եմ ձեզ հիշեցնել 1-2 օր առաջ 3+3 ձևաչափում տեղի ունեցած մեր հանդիպումները արտգործնախարարության մակարդակով և այնտեղից հնչող հայտարարությունները մեր հանդիպումների հանդիպման ավարտից հետո, ուզում եմ ձեզ ներկայացնել մեր ձեռքբերումները Գրանադայի հետ հանդիպումից հետո, ուզում եմ ձեզ նաև հավաստիացնել, որ մեր պատկան մարմինները ամեն ինչ անում են, որպիսի բոլոր են հարթակներում, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացված է, այդ հարթակներում մենք ունենանք առավել ձեռքբերումներ։ Բայց Գրանադայում ի՞նչ ձեռքբերում ունենք, անգամ ալիևը չեր ներկայացրել։ Եվ մեր տարածքային, գիտեք, մենք ով չի ճանաչել ես չեմ կիսում ձեր այդ քննադատականը, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մենք ունեցել ենք ոչ մի վարկյան ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ դեռևս մի քանի ամիս առաջ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչել են։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել մեր հարևան և գործընկեր պետությունների կողմից եկող հայտարարությունները տարածքային ամբողջականության մասով, որտեղ որ տարածքային ամբողջականության կտորը անվիճարկելի է, և մեր գերխնդիրն այն է, որպեսզի մենք կարողանանք 29,840 կիլոմետրանոց մեր ճանաչված հայրենիքի սահմանները և անվտանգությունը պահպանել։ Հա, բայց Ալիևը չի տարածքի հետ գալիս, դուք բոլորդ հետևել եք վստահաբար, երբ եղել է հայտարարություն, թե Սյունիքի մասով, որ չկա որևէ տարածքային պահանջ Հայաստանի Հանրապետությունից, թե այլ տարածքների մասով, և այստեղ մանևրելը, ես որևէ հիմք չեմ տեսնում մանևրելու համար։ Այո, բանակցային պրոցեսը, բանակցային պրոցեսը կնճռոտ է, բանակցային պրոցեսը հարցեր առաջացնող է, բայց ես ձեզ վստահեցնում եմ և մեր հանրությանը վստահեցնում եմ, որ Հայաստանի Հանրապետության դիրքերը բանակցային պրոցեսում այսօր բավականին նորմալ են, մենք այս փլուզվող աշխարակարգերի շրջանում կարողացել ենք ապահովել մեր երկրի անվտանգությունը, և ես սա համարում եմ մեծ ձեռքբերում, որ այս լարված իրավիճակում Հայաստանի Հանրապետության սահմանները հանգիստ են, և մենք բանակցային պրոցեսում լիարժեք ներգրավված լինելով ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության պետական շահը։ Պարոն Հակոբյան, ասում են, որ Ալևը չգնաց Գրանադա, որպեսզի չստորագրի այդ հայտարարությունը, որտեղ ճանաչել չէ Փաշինյան Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որպեսզի Ալևը չճանաչի մեր տարածքային ամբողջականությունը թվային էկվիվալենտով, որպեսզի նոր պահանջներ ունենա։ Իսկ 3+3 ձևաչափից հետո հայտարարությունը տեսել եք, այնտեղ ի՞նչ է նշված։ Այնտեղ թվեր չկա։ Ի՞նչ է նշանակում, Գորգ ջան, թվեր չկա։ Տեսեք, ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը ոչ ոք չի վիճարկում, ոչ մի գերտերություն, ոչ մի հակառակորդ պետություն, և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը բոլորի համար, բոլոր կողմերի համար ընկալելի է, ես սա եմ ձեզ ասում։ Եվ այո, բանակցային պրոցեսի ընթացքում մենք պետք է հասնենք նրան, որ հստակ թվերով, սահմաններով, ամեն մի նրբությունը հաշվի առնելով ֆիքսվի այդ ամեն ինչ։ Իսկ Բրյուսելում ինչի՞ չկա։ Փաստորեն նշվում է, որ ժամանակի սղության պատճառով չի նշվում, որ կողմն է չեղարկել։ Ենթադրաբար Ալևը, տեսեք, այս կամ այն հարթակում ինչ որ բանակցության կայանալը կամ չեղարկվելը, դա ունի քաղաքական
եւ ոչ քաղաքական բացատրություն։ Հիմա արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն կտարածի, ես վստահ եմ, որ դուք կիմանաք դրա մասին, բայց պաշտոնական հայտարարությունից զատ այլ բացատրություն մի փնտրեք, ասեմ ինչի, որովհետեւ մինչեւ այս պահը ես վստահ եմ, որ դուք հետևել եք բազմաթիվ հայտարարությունների պաշտոնական, որոնք փորձել են տարբեր շրջանակներ վիճարկել, բայց վերջում պարզվել է, որ դա է ճիշտը։ Եվ հիմա եթե նշվել է այդ պատճառը, ուրեմն այդ պատճառով չի կայացել։ Իսկ գյուղերի մասին, այդ խոսքը գնում Տավուշի, հա, 6 գյուղերի, այսպես կոչված անկլավների Տիգրանաշենի մասին։ Որտեղ է խոսքը գնում։ Նիկոլ Փաշինյանն է նաև ասել, որ փոխանակման ունենում, բայց եթե նման բան լինի, գիտենք, որ ռազմավարական նշանակության ճանապարհներ կհայտնվեն Ադրբեջանի վրա։ Ժողովուրդ ջան, ոչ մի բան Հայաստանի Հանրապետության քաղաքացու թիկունքում չի լինելու, չի եղել։ Մենք գնում ենք հստակ խաղաղության եւ մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի խաղաղության պայմանագիրը ստորագրվի։ Սա չի նշանակում, որ որևէ մեկը պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացու շա, Հայաստանի պետական շա, ստորադասի այլ ձևակերպումների բացառված բան է։ Հիմա դուք խոսում եք որ գյուղերի մասին, բայց ես օրինակ չեմ լսել գրեթե վերջին ժամանակահատվածում նման խոսակցություն։ Ես ձեզ ասում եմ, որ ընդհանրապես բանակցային պրոցեսի, հրապարակված բանակցային պրոցեսի շրջանակներում բազմաթիվ հարցեր կան, որ պետք է քննարկվեն, բայց այդ հարցերի քննարկումը չի նշանակում զիջողական կամ միակողմանի զիջողական ինչ-որ քաղաքականություն, այդպիսի բան չկա։ Ալիևը Գրանադայի հանդիպումից հետո ասում էր, Հայաստան օկուպացիայից գյուղերն էլ պետք է ազատագրվի։ Բայց ես չեմ հասկանում, դուք ինչի եք անցած Ալիևի խոսքը մեջ բերում, բա մենք ինչ ենք ասում դրանից։ Մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող գնալ միակողմանի որևէ քայլի, եւ մենք ասում ենք, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության համար եւ հետագա զարգացման համար խաղաղության պայմանագիրը ինքը ամենակարևոր գործընթացն է, որ մենք պետք է անենք, եւ այս գործընթացի ընթացքում բազմաթիվ հարցեր կան, որ դեռևս պետք է քննարկվեն։ Ես կարծում եմ, որ այժմ մենք գտնվում ենք մի պրոցեսի մեջ, որտեղ որ իմ կարծիքով ստեղծված են բոլոր այն հնարավորությունները, որ մենք ի վերջո հասնենք այդ պայմանագրի ստորագրմանը, եւ այդ պայմանագիրը բխելու է մեր երկրի շահերից։ Արմեն Հակոբյան, ինչպես է գնահատում 3 այդ ռուսական առաջին հեռուստալիքով հեռարձակված հաղորդումը, որ քննարկվեց, եւ դրանից հետո հայտնի դարձավ, որ դեսպանին այստեղ հրավիրել են նախարարություն, ինչ բողոք է ներկայացվել։ Տեսեք, ես մի առաջարկ ունեմ ձեզ։ Այս գործը, կոնկրետ այդ դրվագը քննարկելիս ես առաջարկում եմ, որ մենք էմոցիաներից զերծ մնանք։ Ինչ է տեղի ունեցել։ Տեղի է ունեցել մի հաղորդման հեռարձակում, որը տրամագծորեն իրականության հետ տարբեր է, ոչ մի կապ չունի իրականության հետ։ Այնտեղ հնչող բոլոր մտքերը իրականությանը չեն մեծամասն իրականությանը չեն համապատասխանում, այնտեղ հնչող սցենարը, ես վստահ եմ, որ գրվել է ինչ-որ մի կետից, եւ դուք տեսակ, որ այնտեղ մարդիկ կային, ովքեր որ ընկեր էին անվանում տարբեր քաղաքական շրջանակներ ներկայացնող մարդկանց, եւ այդ դիրքերից էին հանդես գալիս, նաեւ որոշակի լկտի բառապաշար օգտագործելով, ինչի համար ես ցավ եմ ապրում, որ այդպիսի բառապաշարը կարող էր եթեր գնալ, բայց սա եւ նմանատիպ հաղորդումները իրենք իրականության հետ կապ չունեն, իրականություն չեն դրանք։ Եթե դուք քաղաքական հարաբերությունների լարվածության մասին, այդ իրականության մասին, չէ՞ Նիկոլ Փաշինյանի կերպարի դուք ըստ երևույթի հաղորդումը չեք դիտել, որովհետև այնտեղ, եթե նայեք ամբողջությամբ, այնտեղ պետք է տեսնեիք, որ հնչող մտքերը, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացին եք, այնտեղ հնչում են մտքեր, ովքեր այդ մտքերը ներկայացնում են Հայաստանում տեղի ունեցող իրավիճակը, բայց այդ իրավիճակը կապ չունի իրականությանը, սա էր իմ ասածը։ Սա դիվանագիտական գործընթաց է, եւ շատ նորմալ է շատ, որ որևէ երկիր, որ ունի ասելիք գործընկեր երկրին կամ ոչ այլ երկրին,
կանչում է այդ երկրի դեսպանին եւ իր ասելիքը ասում է, մենք բազմաթիվ նմանատիպ դրվագներ ունեցել ենք եւ այստեղ ես սա համարում եմ ընդհանրը դիվանագիտական գործընթաց։ Բայց ուզում եմ նաեւ շարունակել։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ հայ-ռուսական հարաբերությունների ֆոնին փորձում են կայանալ, դրսևորվել, փորձում են սրել իրավիճակը եւ պրոբլեմ ստեղծել եւ շատ հաճախ խնդիրներ ստեղծել, որոնք գոյություն չունեն, այդ մարդիկ եւ իրենց վարած քաղաքականությունը ձախողվելու է, միանշանակ ձախողվելու է։ Ինչի՞։ Որովհետեւ դուք լսել եք, որ մենք քաղաքական արտաքին վեկտորի փոփոխության օրակարգ չունենք, եւ սա լսել եք ամենաբարձր մակարդակով։ Մենք հանդիսանում ենք ԵԱՏՄ անդամ եւ ունենք շատ լավ համագործակցություն ԵԱՏՄ մեր գործընկերների հետ։ Եթե դուք ուշադիր հետևեք նաեւ մեր տնտեսական ձեռքբերումներին, կտեսնեք, որ տնտեսական առումով Հայաստանի Հանրապետությունը բավականին դրական դինամիկայի մեջ է գտնվում, եւ մենք լինելով ԵԱՏՄ տնտեսական գոտում տալիս ենք եւ վերցնում ենք այդ համագործակցությունը արժան։ Ինչ հապ զորավարությունը ինչ եք մասնակցել փոխարեն։ Տեսեք, ռազմաքաղաքական համագործակցության մասին դուք վստահ եմ, որ եւս շատ ուրախadir հետեւել եք դեռևս Ջերմուկի վրա տեղի ունեցող հարցակումից հետո, երբ մենք բազմաթիվ խնդիրների մասին ենք բարձրաձայնել եւ նշել ենք, որ այո, մենք ունենք հարցեր մեր գործընկերներին եւ այդ հարցերը թե հրապարակային, թե աշխատանքային քննարկումների ժամանակ բոլոր տեղերում եւ բոլոր հարթակներում մենք բարձրացրել ենք եւ այստեղ որևէ գաղտնիք չկա, որ մենք համագործակցությունը ռազմական առումով այդպես չենք պատկերացրել, որ ինչ որ իրականությունը բախվել ենք, բայց ես ուրիշ բան եմ ձեզ ասում, որպես հիմք քաղաքական Հայաստանի Հանրապետությունը այսօր որևէ քաղաքական կտրուկ փոփոխության կամ վեկտորի փոփոխության առումով որևէ տեղ չի գնում։ Մենք եղել ենք հապ կանթամ եւ մնում ենք հապ կանթամ, մենք եղել ենք ԵԱՏՄ մաս եւ մնում ենք ԵԱՏՄ մաս, մենք գիտեք, մենք նաեւ պետք է դրական բաները տեսնենք եւ արձանագրենք։ Այո, երկուստեք կան գործիչներ, ովքեր որ շատ հաճախ մոռանում են մեր համագործակցության հիմքերը եւ տարբեր գնահատականներ են տալիս, բայց ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի մենք կարևորի մասին խոսենք եւ չշեղվենք անկարևոր բաների վրա։ Իր ելույթում եվրոպագամավորների այդ ներկայությամբ հայտարարեց, որ Բրյուսելը հայտարարեց, որ Հայաստանի դաշնակիցները Արցախյան այս հարցակման օրերին, Ադրբեջանի հարցակման, ոչ միայն անգործությունն էին մատնած, այլև Հայաստանում այսպես հեղաշրջում կատարելու կամ նման կոչեր հնչեցնելով էին զբաղված։ Ռուսաստանի նկատի ունի՞ չես տեսել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է այն շատ դա շատ կարևոր հայտարարություն է եւ մենք այդ հայտարարությունը արել ենք ոչ մեկ անգամ քաղաքական հարթակներում, քաղաքական գործընթացներում։ Այո, մենք ունենք բազմաթիվ հարցեր մեր գործընկերներին, նաեւ ռազմական համագործակցության մասով մենք ունենք բազմաթիվ գործընկերներին հարցեր։ Դուք տեսել եք, որ մենք ունեցել ենք արձանագրումներ տարբեր գործընկեր երկրների կողմից անհատական մակարդակով Հայաստանում, նաև ընդդիմության կողմից իրականացվող ակցիաներին որպես սատարող հայտարարություններ, սադրիչ հայտարարություններ, սադրիչ եւ սատարող հայտարարություններ, եւ այս գործընթացին մենք միշտ արձագանքել ենք եւ ես այստեղ նաեւ խորհուրդ եմ տալիս ելնել Հայաստանի Հանրապետության դիրքերից, այլ ոչ թե մանգալ այնպիսի բան, ինչը որ
վատ ազդեցություն կունենա երկուստեք հարաբերությունների վրա։ Հիմա ելույթին դուք ասում եք Հայաստանի, բայց իրենք ինչ է նշանակում կոչվել, բայց ես իսկ բառը չեմ հիշում, բայց ասել են որ ինչ է հայտարարությունը, այսինքն իրենք չեն հասկանում որ ըստ էության Փաշինյանի այդ ուղերձը իրենց չեր ուղղված, ոչ թե նրանց կողմից էր շատ այսպես հարգելի գործընկերներ, վարչապետի ուղերձը ուղված է եղել նրանց, ում ուղված է եղել, եւ ես վստահ եմ, որ այդ ուղերձի նպատակային կետը տեղ է հասել, եւ այն մարդկանց, ում որ դա ուղված էր, նրանք միանշանակ դա հասկացել են, եւ ես ուղղակի ձեզ առաջարկում եմ, որ այս քաղաքական գործընթացը, որի մեջ մենք հիմա գտնվում ենք, պետք չի սարքել այլ եւ այլ պրոցեսների մաս։ Սա գործընթաց է, սա գործընթաց է, որը քաղաքական իրավունքների արդեն տարիներով եկող հարցեր են։ Սա պայման էր, պատճառ էր նշված, որ ռուսական դիպրոսների հետ կապված է այդ ցկցկուսը, եւ այդ պատճառով է, որ հետաձգել են քնորակարքից հանել են, թե ռուսական դիպրոսների հետ կապված հարցը, թե հայկական վարորդական իրավունքների հարցը Ռուսաստանի Դաշնությունում, սրանք հարցեր են, որոնք պետք է կարգավորվեն։ Եվ այս հարցերի կարգավորումը ինքը չի կարող լինել մի օրում կամ մեկ շաբաթում։ Սրանք տասնյակ տարիներով, ես ձեզ հավաստիացնում եմ, տասնյակ տարիներով ձգվող հարցեր են։ Բայց ես կարծում եմ, որ մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի թե մեր այնտեղի վարորդները հնարավորինս խնդիր չունենան իրենց աշխատանքային գործընթացը կազմակերպելու, թե նաև հակառակ կողմը։ Բայց ես նաև ուզում եմ ձեզ նշել մի շատ կարևոր ճշմարտություն։ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի դեպքում չի կարող որևէ գործընթաց ստորադասել իր ինքնիշխանությանը, իր անկախությանը, իր պետականությանը։ Սա խնդրում եմ որպես հիմք ընդունեք։ Մենք բավականին բարդ շրջան ենք ապրում, մենք անցել ենք ազգային աղետի միջով, մենք տեսել ենք 100 հազարավոր մեր արցախցիների հայրենազրկումը, մենք ի վերջո այս ամեն ինչը տեսել ենք, չէ՞, եւ այս գործընթացի մեջ ենք մենք գտնվում, եւ մենք պետք է շատ հանգիստ, կազմակերպված առաջ տանենք գործընթացը։ Այսինքն այդ պայմանները չի բավարարվի Ռուսաստանի պահանջի ռուսական դիպրոսների բացման, ճիշտ է հասկանում։ Ոչ, ես ուզում եմ ձեզ ներկայացնել, որ սա գործընթաց է, որը գտնում է տարբեր գերատեսչությունների տիրույթում։ Մեր գերատեսչությունները հայ-ռուսական նորմալ աշխատանքային հարաբերությունների մեջ են մեծամասամբ, ես սա հավաստիացնում եմ ձեզ, եւ այդ գործընթացի պատասխանատուները պետք է պատասխանեն ձեզ ձեր հարցերին։ Այսինքն միտումնավոր չի արվել, հա, կարծում եք ձգձգումը։ Ոչինչ միտումնավոր չի արվում Հայաստանի Հանրապետության կողմից, այն էլ ինչ որ բան ձգձգելու։ Այն էլ ինչ որ բան ձգձգելու համար, սա ընդամենը կազմակերպչական գործընթաց է, որ գերատեսչությունները միասին աշխատում են, եւ մենք պետք է տեսնենք, եւ մենք ընդհանրապես ցանկացած քայլ պետք է անենք ելնելով Հայաստանի Հանրապետության դիրքերից։ Մենք պետք է հասկանանք այդ ամեն ինչը։ Մենք պետք է հասկանանք այդ ամեն ինչը Հայաստանի Հանրապետության շահից է ելնում, թե չէ։ Հարցերին չեմ պատասխանում, որովհետև դեռևս էս միտում կար, թե որովհետև դեռևս էլի չեք թողում պատասխանել, որովհետև դեռևս ձեր գործընկերու հարցին պատասխանը չեմ ավարտել, դրա համար ձեր հարցին չեմ, հիմա լսում եմ։ Ռուսական կողմի քայլերում միտում կար կապված։ Ես չեմ կարող հստակ գնահատական տալ, դա պետք է հասնի ռուսական կողմին, բայց ես կարծում եմ, որ չկա որևէ հարց հայ-ռուսական հարաբերություններում, որը հնարավոր չլինի կարգավորել։ Ժորժ ջան, պետքա սթափնենք իրավիճակին, Հայաստանի Հանրապետությունը այս բարդ փլուզվող աշխարակարգերի շրջանում գտնվում է բավականին լարված իրավիճակում, բայց նաև ուզում եմ նշել, որ մեր սկսած մեր տնտեսական հաջողություններից այլ ոլորտների մեր հաջողություններով մենք կարողանում ենք իրավիճակը ստաբիլ պահել նաև գործընկերների հետ հարաբերություններ։ Պարոն Հակոբյան, հաշվարկ, քաղաքացիների
խնդիրը կարող է լուծվել, եթե այս իրենց ես կոնկրետ թվերի մասին չեմ կարող խոսել, բայց դուք գիտեք, որ Ռուսաստանի Դաշնությունում գաղտնիք չի, միլիոնավոր մարդիկ են ապրում, միլիոնավոր մեր հայրենակիցներ են ապրում, որոնք տարբեր process-ների վրա նաև այնտեղ տեղում ազդեցություն ունեն, մենք բազմաթիվ պաշտոնյաներ ունենք հայ Ռուսաստանի Դաշնությունում եւ այլն, եւ պետք է սթափնել իրավիճակին, այո, հենց շատ սառը դատողությամբ սթափ դիտարկել իրավիճակը եւ հասկանալ, թե ինչպես ենք մենք կարգավորելու այն հարցերը, որ կա։ Ես ձեզ վստահեցնում եմ, այ ռուսական հարաբերությունները, եթե ոչ այսօր, ապա վաղը չեն լինելու հարցեր, որոնք հնարավոր չի լինելու կարգավորել։ Ինչքան էլ սուր թվա իրավիճակը, ինչքան էլ եթերներով տարբեր բաներ հերարցակվեն, որոնք չեն բխում մեր երկուստեք հարաբերությունների կարգավորումից, բայց ժամանակ է գալու եւ ամեն ինչ կարգավորվելու է նաեւ այդ մակարդակում։ Իսկ ամենաբարձր մակարդակում որևէ խնդիր չկա, աշխատանքային մակարդակում որևէ խնդիր չկա, նորմալ համագործակցում ենք, աշխատում ենք մեր գործընկերների հետ։ Այո, այնպես է ստացվել, որ տարբեր իրավիճակներում սրում են մեր հարաբերությունները, բայց սա եւս պետք է կառավարել։ Պարոն Հակոբյան, ինչպես է ստացվում, որ ձեր դիրքորոշումը հայ-ռուսական հարաբերությունների վերաբերյալ ավելի էսպես տոլերանտ է, քան մյուս օրինակ ձեր գործընկերների Ելու Ելու մի վարկա Ելու Ելու չգիտեմ, Հակոբ Հասնայան, եթե չեմ սխալվում, նա ավելի կտրուկ է։ Սխալվում եք, կարծում եմ, բայց չեմ ստացվում, որ տեսեք, ես ազգային ժողովում ղեկավարում եմ Եվրասիական ինտեգրման հանձնաժողովը, եւ ոչ միայն դա չի պատճառը, եւ ավելի խորքային եմ աշխատանքային հարաբերությունների մեջ գտնվում ԵԱՏՄ անդամ բոլոր երկրների գործընկերների հետ, եւ այդ հարաբերությունների նաեւ աշխատանքային քննարկումների, աշխատանքային հարաբերությունների արդյունքում է իմ գնահատականը այսպեսին։ Մեր հարաբերություններում կա երկու կտոր՝ քաղաքական եւ աշխատանքային։ Երբ ես երկու հարաբերությունները համադրում եմ, ես ձեզ միանշանակ ուզում եմ ասել, որ հայ-ռուսական հարաբերություններում իմ խորին համուզմամբ չկա եւ չի լինելու այնպիսի խնդիր, որը չլինի կարգավորել։